Պարոն Ալեքսանդրյան, վերջի իրադարձությունից սկսենք, տեղ-գյուղ ադրբեջանցիներ են մտել եւ հիմա ենթադրություն կա, որ տեղ-գյուղը եւս անվտանգ չի, այլևս հնարավոր է խնդիրներ ստեղծեն այդ առումով։ Ինչ կարող եք ասել այս պահին, ձեզ ինչ է հայտնի, եւ արդյոք մենք խիստ խոցելի ենք այդ սահմանային հատվածներում մեր գյուղերը։ Նախ այդ ինչ որ շատ վատ պնդում է, որ տեղ-գյուղ ադրբեջանցիներ են մտել, պարոն Քոչարյանը ես կարծում շատ ավելի հստակ ներկայացրել է, թե ինչի մասին է խոսքը, մեծ հաշվով դրան ավելացնելու բան չունեմ, բայց գյուղ որպես այդպիսին, որ մտել են, այդ պնդումը չեմ հասկան որտեղից է առհասարակ վերցված։ Մեր զինված ուժերը կատարում են իրենց ծառայությունը, պատվով են կատարում իրենց ծառայությունը, ու մնացած մասով արդեն մեծ հաշվով ավելացնելու ոչինչ չկա։ Վերջի օրերին ավելի շատ են այն խոսակցությունները, պարոն Ալեքսյան, որ Ադրբեջանը ինտենսիվ պատրաստում է, նոր պատերազմ պետք է լինի, Նիկոլ Փաշինյանը երկու անգամ, եթե չեմ սխալվում, ասաց, որ դրա հավանականությունը շատ մեծ է։ Այս փուլում հայ-ադրբեջանական հարաբերություններում բանակցային գործընթացում այսօր ևս լինելու է հանդիպում, ինչ որ բան փակվում է հայտնվել, այսինքն մենք հասկանում ենք, հասել ենք այն պահի, որ այլևս որևէ բանակցային խոսելու նյութ չկա և Ադրբեջանը գնում այդքան, թե Ադրբեջանը անկախ ամեն ինչից գնալու է պատերազմ։ Տեսեք, այն որ Ադրբեջանը ձգտում է պրոցեսը տանել, բանակցային պրոցեսը տանել փակուղու ու դիմել ռազմական էսկալացիայի, դա ակնհայտ է մեզ համար, բայց խնդիրն էն է, որ մենք էլ փորձում ենք դա թույլ չտալ, ու հիմա այստեղ հարց է, թե ում ինչ կհաջողի։ Մենք փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի դա թույլ չտանք, բնականաբար գիտակցելով ու տեսնելով, որ Ադրբեջանը ու նաև ոչ միայն Ադրբեջանը փորձում են պրոցես տանել փակուղու ու թույլ չտալ խաղաղության պայմանագրի ստորագրումը դրա փոխարեն տանել ամեն ինչը ռազմական էսկալացիայի։ Մենք էլ փորձում ենք միջազգային հանրության հետ մեր ճանկերը ներդաշնակեցնելով, այնպես անել, որպեսի մեր տարածաշրջանում հասնենք խաղաղության։ Սա է։ Երբ որ ասում եք ոչ միայն Ադրբեջանում նկատի ունեք։ Դա արդեն ինձ թվում է, ով կհասկանա, կհասկանա, ով չի հասկանա, չի հասկանա։ Հավանաբար Ռուսաստանին, եթե… Չէ, ես նման բան չասեցի, ես ասեցի, ով կհասկանա, կհասկանա։ Պարոն Ալեքսյան, ՀԱՊԿ-ի հետ կապված խոսակցությունները եւս վերջին շրջանում շատ թեժ են, Նիկոլ Փաշինյան ասեց, որ սառեցված են հարաբերությունները այս պահին ՀԱՊԿ-ի հետ, մենք ինչ ենք անում այս հարթակում, եթե հայտարարում ենք, որ սառեցված են, ոչ մի բան չենք մասնակցում, ասում ենք ոչ մի ձևով Հայաստանի անվտանգությունը չի երաշխավորում այդ կառույցը, մենք ինչու ենք այնտեղ հետ։ Մենք արդեն իսկ նշել ենք, որ մենք սառեցված է փաստացի դե ֆակտո մեր անդամակցությունը ՀԱՊԿ-ին, մենք միջոցառումներին չենք մասնակցում, որտեղ մենք ունենք մի շարք հարցեր ՀԱՊԿ-ին, որոնք չեն ստանում լեգիտիմ պատասխաններ ու կամ նույնիսկ շատ դեպքերում առհասարակ պատասխաններ, շատ հաճախ ՀԱՊԿ-ի անդամ երկրներից հնչում են այնպիսի հայտարարություններ, որոնք մեծ հաշվով ավելի տրամաբանական կլիներ, որ հնչեին ինչ-որ մի ուրիշ երկրներից, որոնք Հայաստանի դաշնակիցը չեն, ավելին Հայաստանի ինչ-որ հակառակորդն են ռազմաքաղաքական, այդ ամեն ինչը մեր համար շատ մեծ հարցականներ է առաջացնում, բայց նաև մենք հասկանում ենք, որ մենք ունենք պատասխանատվություն, ունենք պատասխանատվություն իրավիճակը անհարկի հավելյալ չսրելու ու մեր գործողություններով հավելյալ լարվածություն ու Հայաստանի դիմադրողականությունը նվազեցնող քայլեր չանելու։ Մենք ունենք նման պատասխանատվություն։ Այն հայտարարությունները, որ հնչում են բարձր մակարդակով երկազգային ժողովի նախագահի կողմից, դրանք այլ բանի մասին են խոսում։ Պարոն Ալեքսյան, ավելի է լարվում հայ-ռուսական հարաբերությունը։ Ինչ հայտարարություն է հնչել, որ… Դե ասում եմ, մեզ ոչ մի ձևով չեն երաշխավորում, անվտանգությունը ինչ են մնում Հայաստանում։ Դա ճշմարտություն չի։ Այսինքն փաստի արձանագրումը հարաբերությունների լարումը առաջացնում։ Ընդամենը փաստեր են կարձանում։ Ակնհայտ չի, որ դա փաստ է։ Ինչ որ մեկը կա, որ չի տեսել 22 թվականի սեպտեմբերը Հայաստանի սուվերեն տարածքի վրա հարձակումը ու ՀԱՊԿ-ի բացարձակ անգործությունը, նույնիսկ քաղաքական հայտարարություն չանելը դատապարտող, ինչ որ մեկը կա, որ չի տեսել։ Հիմա կարող է այդ անգործության նաև հետևանքով սահմանապահները զվարթնոցից դուրս գան, այս հարցի հետ կապված կա որոշակիությունը։ Ես կարծում ազգային ժողովի նախագահում չպազրություն դուք մեջ բերեցիք, երեք արդեն ամեն ինչ իր տեղն է դրել։ Այսինքն, բայց կա քննարկում ուզացումը։ Դե պարոն Սիմոնյանը ինձ թվում է ամեն ինչ ավելի լավ ու հանգամանալից ներկայացրել է հենց երեք, ու կուսակցության որոշելիք հարց չի էլի դա։
ասում եք կուսակցություն կամ պատկան մարմիններ, ովքեր պետք է այդ հարցը որոշեն, առհասարակ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության միջազգային օդանավակայանում պետք է աշխատեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները նորմալ նետ այս թվումը, ու ինձ թվում է դա ակնհայտ ճշմարտություն է։ Հնարավոր է, որ այդ պայմանագիրը նաև չեղարկվի կամ փոփոխություն կատարվի։ Դա արդեն հարցի այլ կողմն է, ես ձեզ իմ քաղաքական իմ տեսլականն եմ ասում, որ տրամաբանական է ու նորմալ է ու բանական է ու էլի նման հոմանիշ բարեր, որ Հայաստանի Հանրապետության տարածքում գործող միջազգային օդանավակայանում սահմանապահ ծառայությունն իրականացնեն Հայաստանի Հանրապետության խոսակցություն։ Ոչ, չկա խոսակցություն։ Ընդհանուր եթե բնութագրենք, պարոն Ալեքսյան, դուք ասում եք, որ մենք ընդամենը իրավիճակն ենք արձանագրում, հայ-ռուսական հարաբերությունները այս պահին ինչ փուլում են, կամ ինչպես դուք կորակեք դրանք։ Ես կարծում եմ, որ այդ հարաբերությունները այս պահին ունեն մի շարք հարցականներ, ու այն հատկապես, եթե կհիշեք սեպտեմբերյան դեպքերի ժամանակ, երբ Ռուսաստանի բարձրաստիճան պաշտոնյաները հնչեցնում էին Հայաստանի Հանրապետությունում հեղաշրջման կոչեր, այդ հարցականները միայն դրանից հետո ավելացել են, էլ չասած այն մասին, որ մերժեցին Ռուսաստանի ԱԳՆ-ից պնդումը, թե իբր մերժեցին պնդել, որ Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցել էթնիկ զտում, ամեն կերպ փաստացի կամ աչքերը լավագույն դեպքում աչքերը փակեցին, իսկ շատ փորձագետներ պնդում են, որ իրենց անգործությամբ աջակցեցին Ադրբեջանին այդ էթնիկ զտումն իրականացնել Լեռնային Ղարաբաղում։ Հիմա եթե այդ հարցականները չլինեին, ինձ թվում է դա նորմալ չէր լինի, ու այդ հարաբերությունները ըստ պայդրությամբ ունեն մեծ հարցականներ։ Դուք երեկ էլ ձեր ելույթում խոսեցիք այդ մասին, որ Ռուսաստանը Հայաստանում իշխանապողության է ձգտում և նաև այդ այսպես պրոցեսն է գեներացնում։ Ստուգ ինֆորմացիա կա այդ առումով, այսինքն ձեզ անվտանգություն։ Ավելյալ ինչ ստույգ ինֆորմացիայի մասին է խոսքը, երբ Դմիտրի Մեդվեդևի Telegram-յան պոստը բոլորդ կարդացել եք, ես վստահ եմ։ Ինչու՞ եք են, որ դրանից մի քանի օր առաջ Հայկ Մամիջանյանը խոսում էր, որ ինչ-որ մի կանչ, երբ որ հնչի, ոչինչ այլևս չի փրկելու։ Ես վստահ եմ, որ Հայկ Մամիջանյանը հենց այդ Telegram-յան պոստի մասին էր այդ կանչը ասում։ Ես էլ այդ օրը ելույթ ունեցա, ասի Viber-ով SMS-ի էք սպասում, պարզվեց Viber-ով չէր, Telegram-ով էր, SMS չէր, ալիքի գրառում էր։ Կարծում եք ընդդիմության միջոցով է Ռուսաստանը իշխանապողություն անել, թե օրինակ ներիշխանական ինչ-որ… Ես կարծում եմ, որ առհասարակ Հայաստանի Հանրապետությունում իշխանապողություն անել կարող է միայն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Հայաստանի Հանրապետության ժողովրդից զատ, ով կցանկանա նման բան անել, նա ձախողվելու է, ձախողվելու է, ու դա բացարձակ ճշմարտություն է, բոլորը դա իմանան։ Երբ որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կգնա ընտրությունների, կքվյարկի այլ քաղաքական ուժի, այլ քաղաքական ուժը կստանձնի Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը։ Նորից վերադառնալով Ռուսաստանի կողմից իշխանապողության պատրաստմանը, նման մտահոգություն, մտավախություն ունի իշխանությունը, որ Ռուսաստանը ամեն կերպ ձգտելու է դա օրակարգային հարց դարձնել Հայաստանը։ Դե ես նորից եմ ասում, կներեք, էլի մի քանի անգամ էլ եթե շարունակեմ կրկնել Դմիտրի Մեդվեդևան, ինձ թվում է դրանից իմ ասածը չի փոխվի, բայց հասկանում եք, երբ որ ռուսական բոլոր հեռուստաալիքները առանց դադարի անընդհատ Հայաստանում իշխանությունների դեմ քարոզչություն են տանում, երբ որ ռուսական պետական լրատվամիջոցների ամենակարկառուն ներկայացուցիչները Հայաստանում իշխանությունների դեմ քարոզչություն են տանում, երբ որ ռուսաստանցի բարձրաստիճան պաշտոնյան, նույն Դմիտրի Մեդվեդևը, աննման հայտարարություններ կներեք։ Դուք օրինակ ազդակ կամ նոտա այս առումով, դիվանագիտական առումով Ռուսաստանն ուղել եք, ինչ չէ փորձում անել, կամ ինչ-որ պաշտոնական մակարդակով քննարկել եք այդ հարցը, թե ինչու է Հայաստանը փորձում դրսից իշխանապետ։ Ես կարծում եմ ճիշտ կլինի, որ այս հարցը ուղղվի մեր արտաքին գործերի նախարարությանը, բայց վստահ եմ, որ այս հարցը քննարկելուց մեր արտաքին գործերի նախարարությունը անմասն չի մնացել։ Հա, ավելին ասեմ, մենք սրա մասին բաց ենք խոսում, որ դա ակնհայտ է, որ խնդիրը։ Ինչ է ուզում Հայաստանում Ռուսաստանը իշխանապողություն անել, ինչը… Ինձ թվում է ակնհայտ է, որովհետև Հայաստանի Հանրապետություն այն մարդիկ ու միջոցով, որ փորձը արվել դա անել, այն մարդիկ են, ում առաջնորդը Ռոբերտ Քոչարյանը իր հարցազրույցում առնվազն ակնարկել է, կամ նույնիսկ դաշուղով տեքստով կարելի ասել, որ գտնում է, որ գուցե անվտանգային տեսանկյունից լավ կլինի, որ Հայաստանը դառնա ավելի մեծ միավորի անդամ, այդ մեծ միավորի կազմում, կներեք, ոչ թե անդամ, այլ կազմում, ինձ թվում է ակնհայտ է, այդ է պրոցեսը։
Ինչտու՞ դա տեսանելի է, այսինքն ինչ որ նոր բան չեմ ասում, էլի ես ինչ ասում եմ, բաց աղբյուրներից վերցրած բաներ եմ ասում ու ցանկացած վերլուծական մտածողություն ունեցող մարդ կարող է այդ փաստերը ուղղակի դնի իրար կողք ու տեսնի։ Գիտե նաև անհանգստացնում է Ռուսաստանին, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը թեքվել է դեպի արևմուտք եւ արևմուտքի հետ է փորձում իր հարցերը կարգավորել։ 22 թվականի սեպտեմբերին Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը այնքան պրոռուսականեր, այնքան դաշնակցային է Ռուսաստանի նկատմամբ, այնքան լավ է, բայց այդ ինչի՞, երբ որ Հայաստանի սուվերեն տարածքի վրա հարձակում եղավ, ոչ մի արձագանք չեղավ։ Լուկաշենկոն պատասխանեց, ասես մենք Ադրբեջանի դեմ չենք հարձակվելու, բայց իրաց չէր ասում ոչ մեկ հարձակվեք։ Մեր պահանջները ընդամենը քաղաքական հայտարություն արեք, որ դու հարձակվել ես Հայաստանի սուվերեն տարածքի վրա, որը ՀԱՊԿ անդամը, դա դադարեցրու։ Խոսքը գնացել է դրա մասին, ոչ մեկ չի ասել, զորքերը հավաքեք, եկեք, ասել են սկզբի համար այս հայտարությունն արեք, դուք մեր դաշնակիցն եք, չէ՞։ Պնդիջ, ժողովուրդ ջան, ասեք ընդամենը, մեր դաշնակցի տարածքի վրա էս հարձակվել, դադարեցրու։ Եղավ նման բան։ Ոչ մեկ չի ասում ձեր զինվորներին բերեք, թող զոհվեն մեր սահմանը, ինչ նա որ ուզում եք իմանաք, դաշնակցությունը ու ռազմական դաշինքը հենց դա է ներկայացնում Իրանից, որ պետք է մտնես ռազմական գործողությունների մեջ, երբ որ քո դաշնակցի սուվերեն տարածքի վրա կա հարձակում, դա է ռազմական դաշինքի իմաստը։ Բայց մենք այդ չեմ այնքան ենք իջացել, ասենք ընդհանրապես քաղաքական հայտարարություն։ Մենք չենք ստացել այդ քաղաքական հայտարարություն, ավելին մենք ստացել ենք այնպիսի հայտարարություններ, որոնք փաստացի Ադրբեջանին էլ ավելի են գրգռել ու Ադրբեջանը փաստացի հասկացել է, որ ինքը ՀԱՊԿ-ից բացի դաշնակցային, նույնիսկ դաշնակցային գործընկերային լավ վերաբերմունքից ուրիշ ոչինչ ակնկալել չի կարող։ Պարոն Ալեքսյան, եւ պարզ արդեն Զելենսկին գալիս է Հայաստան, արդեն կարող է։ Ես չեմ մեկնաբանի այդ հարցը կներեք։ Ես չեմ մեկնաբանի այդ հարցը, կարծում եմ ավելի ճիշտ կլինի այդ հարցը ուղղել այլ մարմինների։